Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչության սեփականության դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչությունում շարունակվող Երևանի Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարան հիմնադրամում կատարված առարևույթ կոռուպցիոն չարաշահումներին առնչվող քրեական վարույթի շրջանակներում իրականացված քննչական և վարութային մեծածավալ գործողությունների արդյունքում տվյալներ են ստացվել առարևույթ հանցագործության այդ դեպքի մասին ևս։ Այս մասին տեղեկանում են քնչական կոմիտեի հաղորդագրությունից, մասնավորապես վարույթի նախաքննության ընթացքում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ համատեղ իրականացված միջոցառումների արդյունքում տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ 2011-ից 2018 թվականներին Հայաստանի Հանրապետության կառավարությանն առընթեր պետական գույքի կառավարման կոմիտեի նախագահի պաշտոնն զբաղեցրած Արման Սահակյանը իր հետ ընկերական հարաբերությունների մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության կրթության և Հայաստանի նախկին նախարար Արմեն Աշոտյանի և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Կարեն Ավագյանի հետ միասին, չարաշահելով իրենց պաշտոնյական դիրքը, իրենց հետ փոխկապակցված անձանց, մասնավորապես Արման Սահակյանի օգնականի, Արմեն Աշոտյանի վարորդի կնոջ և Կարեն Ավագյանի կնոջ անվան հիմնված KISS-KE-ը համանեփակ պատասխանատվությամբ ընկերության միջոցով 2015 թվականի ապրիլին կնքված պետական գույքի օտարման և գրավի պայմանագրով 163,115,680 Հայաստանի Հանրապետության դրամ արժեքով ձեռք են բերել պետական գույք հանդիսացող Երևան քաղաքի Քարակերտ Զեյթուն վարչական շրջանի Ներսիսյան փողոցի թիվ 5 հասցեում գտնվող 1063,25 քառակուսի մետր մակերեսով երկու առանձին մասնաշենքերից և պարսպից բաղկացած արշարժ գույքը դպրոցը 36 ամսում տարաժամկետ վճարելու պայմանով և դրա սպասարկման համար անհրաժեշտ 0,33,439 հեկտար հողատարածքը 32,498,320 ՀՀ դրամով, այնուհետև Արման Սահակյանը և նրա օգնականը առանց որևէ հիմնավորման վերանշված գույքի նկատմամբ որևէ սահմանափակում չգրանցվելու և մինչև գույքի արժեքը վճարել առանց խոչընդոտի գույքի իրացումը ապահովելու նպատակով 2015 թվականի մայիսին կնքված համաձայնագրով փոփոխություններ են կատարել սկզբնական կնքված առուվաճարկի պայմանագրում, հանելով գույքը գրավադրված լինելու մաս, ինչի հիման վրա տրվել է անշարժ գույքի սեփականության վկայական, այնուհետև նրանք դիմել են Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի կոմիտե միասնական տեղեկանք ստանալու և համապատասխան գործարք կատարելու համար, սակայն տրված տեղեկանքում նշվել է տարաժամկետ վճարելու պայմանը, որի պատճառով իրենց կամքից անկախ հանգամանքներում չեն կարողացել ավարտին հասցնել գործարքը, այնուհետև Հանրապետությունում տեղի ունեցած քաղաքական փոփոխություններից հետո վերոհիշյալ անձին KISS-KE-ի համանափակ պատասխանատվությամբ ընկերության անվամբ գրանցված վերնշված անշարժ գույքը, որն իր մեջ ներառում է դպրոցի երկու մասնաշենքերը, Պարիսպը և դրա սպասարկման համար նախատեսված հողատարածքը 2019 թվականի մայիսին կնքված առուվաճարկի պայմանագրով 240 միլիոն ՀՀ դրամով վաճառել են իրենց հետ փոխկապակցված Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախկին փոխնախարար Հրանտ Բեգլարյանին պատկանող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, նկատի ունենալով, որ ձեռք են բերվել առարևույթ հանցավոր դրսևորումների վերաբերյալ նախնական տվյալներ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 441-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ և 4-րդ կետերով մի խումբ պաշտոնատար անձանց կողմից նախնական համաձայնությամբ իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը չարաշահելը կամ լիազորություններին անցնելը, որն առաջացրել է առանձնապես խոշոր չափերի գույքային վնաս, և 442-րդ հոդվածի 2-րդ մասով մի խումբ պաշտոնատար անձանց կողմից նախնական համաձայնությամբ ձեռնարկատիրական գործունեության Նապոլինի մասնակցել նախաձեռնվել է նոր քրեական վարույթ, վարույթի նյութերն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության դատախազություն քնչական ենթակայությունը որոշելու նպատակով։ Այսօր Գեղարքունիքի մարզում 60-ամյա տղամարդն էլեկտրահարվել և տեղում մահացել է, տեղեկությունը հայտնում է Շամշյան քոմը։ Մասնավորապես այսօր ժամը 10:10-ի սահմաններում Մարտունի բժշկական կենտրոնից հահազանգել են ոստիկանության Մարտունու բաժին և հայտնել, որ Ծովինար գյուղի տներից մեկի հացատանը հայտնաբերվել է տղամարդու դի։ Ոստիկաններն ու քննիչները նշված հացատանը հայտնաբերել են նույն գյուղի բնակիչ 60-ամյա Խաչիկ Թ.-ի դին։ Տատաբուժշկի նախնական եզրակացության համաձայն դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Քննիչի որոշմամբ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում դիակի դատաբուժշկական ըստ նախնական տեղեկությունների Խաչիկ Թ.-ն մոնտաժման աշխատանքներ է կատարել, երբ էլեկտրահարվել է ու տեղում մահացել։ Դեպքի փաստով Մարտունու քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Հունիսի 20-ին սպանություն է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 07:00-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Գառնեի բաժանմունքը ներկայացել Գառնեի
գյուղի բնակիչ 54-ամյա Սահակ Հն եւ հայտնել, որ քիչ առաջ իրենց տանը ինքը մուրճով հարվածել էր եղբոր 52-ամյա Վահան Հ-ի գլխին եւ սպանել։ Այս մասին հաղորդում է Շամշյան Քոմը։ Դեպքի փաստով Աբովյանի քնչական բաժնում սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննիչի որոշմամբ Սահակ Հն ձերբակալվել է, նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում դիակի դատաբժշկական։ Քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչությունում ավարտվել է Կապան քաղաքի բնակչին առանձին դաժանությամբ սպանելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ իրականացված քնչական եւ վարութային անհրաժեշտ գործողությունների արդյունքում պարզվել են դեպքի էական հանգամանքները, այդ թվում շարժառիթը։ Մասնավորապես քննությամբ պարզվել եւ հիմնավորվել է, որ 2023 թվականի հունվարի 8-ին ժամը 15:00-ի սահմաններում Կապան քաղաքի 30-ամյա բնակիչը նույն քաղաքում բնակվող 52-ամյա հորեղբոր կողմից իր եւ իր որ հասցեին հնչեցված սարական բնույթի հայհոյանքների շարժառիթով նրան առանձին դաժանությամբ սպանելու դիտավորությամբ նախ կոտրել է նրա ձախձեռքի մատները, այնուհետև տարբեր իրերով եւ առարկաներով բազմաթիվ հարվածներ է հասցրել վերջինիս գլխին եւ մարմնի տարբեր մասերին, պատճառելով բազմաթիվ մարմնական վնասվածքներ։ Այնուհետև երկուժողը մահամերձ վիճակում պառկած է եղել անկողնում, կրակայիչով մի քանի տեղից այրել է վերմակը, որից 10-15 րոպե անց մարել է այն։ Նախաքննության ընթացքում նշանակված դիակի դատաբժշկական փորձաքննության եզրակացության համաձայն տղամարդու մահվան պատճառ է հանդիսացել կենսական կարևոր օրգանի գլխի շրջանում ստացած բաց բուտ կանգուղեղային վնասվածքը։ Ձեռք բերված փաստերի հիման վրա Կապան քաղաքի բնակչին մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով, որպես խափանման միջոց նրա նկատմամբ կիրառվել է կալանավորումը, նախաքննությունն ավարտվել է եւ վարույթի նյութերը մեղադրական եզրակացությունը հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ ուղարկվել են հսկողություն իրականացնող դատախազին։ Աբուշի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում հունիսի 19-ին ժամը 19:20-ից բազմաթիվ ահազանգներ են ստացվել այն մասին, որ Իջևան քաղաքում տեղացած հորդառատանձրևը կարկուտը եւ քամին պատճառել են զգալի վնասներ։ Այս մասին տեղեկանում են ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունից։ Ըստ առաջնահերթության բոլոր ահազանգները սպասարկվել եւ փոխանցվել են համապատասխան ծառայություններին։ Տարածքում ստեղծված իրավիճակի գնահատման եւ կոմունալ էներգետիկ ենթակառուցվածքների հաղորդակցման ուղիների ուսումնասիրության նպատակով դեպքի վայրը մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ կան շրջված ծառեր ավտոմեքենաների, տների եւ գազատար խողովակների վրա, սելավաջրերում մարգելափակված ավտոմեքենաներ, ջրաբերուկներից փակված ավտոճանապարհներ, ջրալուծված տներ եւ շինություններ, վնասված տանիքներ, էներգամատակարարման եւ գազամատակարարման ցանցի խափանումներ։ Կարկուտի եւ տեղացած հորդառատանձրևի հետևանքով վնասվել են նաեւ վերքատու այգիներ եւ մշակաբույսի ցանքատարածություններ, վթարներ են գրանցվել կոմունալ էներգետիկ համակարգերում, հրշեջ փրկարարները մասնատել եւ հեռացրել են կոտրված ծառերը, մեկ հասցեում վերականգնել էներգամատակարարումը, տեղում աշխատանքներն են իրականացրել քաղաքապետարանի տրամադրած հատուկ տեխնիկաները, էլեկտրացանցի, գազի վթարային ծառայության բրիգադները։ Հասցված վնասի չափերը ճշտելու նպատակով Տավուշի մարզպետարանում եւ Իջևանի համայնքապետարանում ստեղծվել են հազարժողովներ։